Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանին ԱԺ 44-օրյա պատերազմի հանգամանքները քննող հանձնաժողովը հրավիրել է առանց հստակեցնելու նրա պաշտոնը։ Ուղարկված հրավերի մեջ նշված չի եղել, որ նա զբաղեցրել կամ զբաղեցնում է ԱՀ նախագահի պաշտոնը, ընդամենը գրել են անունազգանունը։ Արցախի նախագահը բոլոր հիմքերն ուներ մերժելու ԿՊԱ-ականների հրավերը, սակայն տեղեկություններ կան, որ Շահրամանյանն ինքնասելիք ունի։ Դրա համար է գնում նոյեմբերի 24-ի նիստի։ Ուշագրավ է, որ Շահրամանյանին հրավիրում են որպես պատերազմի նախորդած շրջանում ԱԱՑ-ն ղեկավարած պաշտոնյայի, ինչի մասին օրերս հստակեցրեց հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը։ Սակայն պատերազմի ժամանակ և դրանից հետո ԱՀ գլխավոր դատախազ ապապետնախարար Աշխատազ Գուրգեն Ներսիսյանին չեն հրավիրում, որի ձեռքի տակով են անցել պատերազմի վերաբերյալ բոլոր գործերը։ Ինչ վերաբերում է Ջալալ Հարությունյանին, ապա նրա հարցով են հանձնաժողովը դեռ կամուկացի մեջ է։ Չնայած Անդրանիկ Քոչարյանը հաստատել էր, որ Շահրամանյանից հետո հրավիրելու են Ջալալ Հարությունյանին, սակայն խնդիրն այն է, որ Հարությունյանի նկատմամբ 44-օրյա պատերազմի ժամանակ ծառայողական անփութության մեղադրանք կա հարուցված, իսկ հանձնաժողովն ի սկզբանե որոշել էր, ովքեր անցնում են քրգործով, նրանց չհարցաքննել։ Թե ինչու են մտկափոխվել և արդյոք կհրավիրեն Հարությունյանին հանձնաժողով, դեռ վերջնական որոշում չկա։ Հիշեցնենք, ընդդիմությունը կարծում է, որ այս հանձնաժողովի ժամկետն օգոստոսին լրացել է և դիմել են ԱԺ նախագահին, որ դադարեցնի դրա ապօրինի գործունեությունը։ ԱԺ աշխատակազմից տեղեկացանք, որ ստացել են դիմումը առաջիկայում կպատասխանեն։